Ողջույն։ Armenia TV-ի եթերում աշխարհի համերով ծրագիրներից ես գտնվում եմ անհավանական հեքիաթային Ինդոնեզիայում այս պահին Բալի կղզում։ Խորհուրդ չեմ տա փոխել ալիքը, որտեղ լինելու է շատ հետաքրքիր։ Այս ծրագրում ես շարունակելու եմ իմ ճանապարհորդությունը Բալի կղզում։ Արդեն այստեղի խորհրդավոր անկյունները բացահայտել եմ։ Պետք է անպայման ներկայացնեմ Բալիի խոհանոցի համերն ու բույրերը։ Իդեպ այս կղզին միակ վայրն է Ինդոնեզիայում, որտեղ տեղացիք եւ կղզու հյուրերը ունեն հնարավորություն խոզի միս ուտելու։ Բայց այդ խոզի պատրաստման եղանակը ձեզ շատ կհետաքրքրի։ Իսկ հետո նաև այցելելու եմ բրնձի դաշտեր, որոնք համարվում են այս կողմերի գլխավոր պատմամշակութային արժեքն ու տեսարժան վայրերը։ Բալի կղզին տարբերվում է Ինդոնեզիայում գտնվող բոլոր կղզիներից եւ մայրաքաղաք Ջակարտայից եւս շատ տարբերվում է։ Դե տեսեք ինքներդ։ Ինդոնեզիայի մայրաքաղաքի բնակիչների 80%-ը մուսուլմաններ են, ուստի նրանք խոզի միս ուղղակի չեն ուտում։ Իսկ այստեղ Բալիում բնակվող ժողովրդի 80%-ը հինդուներ են։ Նրանք շատ են սիրում խոզի միս ուտել։ Սակայն պետք է նշեմ, որ շատ եւ շատ այլ կղզիներից եւ մայրաքաղաքի 20% բնակչությունից, որոնք քրիստոնյա են կամ հինդու, եւս ժամանում են այստեղ Բալի, որպեսզի համտեսեն այդ խոզի միսը։ Ինչպես են այն այստեղ պատրաստում, կհասկանանք հենց հիմա։ Աշխարհի ցանկացած երկրի խոհանոց մշակույթի մի մասնիկը կարելի է համարել։ Այն իր մեջ ներառում ու խտացնում է տվյալ երկրի ավանդույթներն ու սովորույթները։ Երբ որևէ երկրում ես սկզբում որոշում եմ ինչ-որ մի վայր տեսնել, դրանից անմիջապես հետո պարզում եմ, թե ինչ կարելի է համեղ այստեղ ուտել։ Եվ սա ամենևին էլ տարօրինակ չէ։ Ի վերջո, երկրի ամենահայտնի ուտեստը հնարավորություն է տալիս զգալ այդ երկրի համն ու հոտը, անգամ տվյալ վայր չայցելելով։ Այս պնդումները հատկապես ճիշտ են Ինդոնեզիայի ու մանավանդ Բալիի պարագայում։ Ինչպես արդեն ասացի, խոզի միս ուտելու համար Ինդոնեզիայում միայն մի հնարավորություն ունես։ Պետք է այցելել դրախտային Բալի կղզի։ Բալիի խոհանոցը իհարկե իր վրա կրում է ինդոնեզական խոհանոցի բոլոր երանգները, բայց այն նաև զերծ չի մնացել հինդու կրոնի նրբերանգներից։ Մի անգամից ասեմ, որ խոզի միսն այս կողմերում համարվում է թիվ 1 մթերքը, որը թույլ է տալիս գործի դնել խոհարարական երևակայությունը։ Խոզով բազմաթիվ ուտեստներ են պատրաստում, այնպես որ ամենևին էլ պետք չէ զարմանալ, եթե ամեն երկրորդ ուտեստի գլխավոր բաղադրիչը լինի հենց խոզի միսը։ Բայց այս կողմերի ամենահայտնի ուտեստը ուղղակի լավ համեմված ու խորոված ամբողջական խոզն է։ Բաբի գուլինգը։ Այստեղ վաղուց հմտացել են այս գործում ու հատուկ հարմարություններ են ստեղծել, որ խոզը ամբողջական խորովի։ Խոզի խորովման այս գործընթացին հետևելով հաստատ քարանձավային կյանքի պատկերներ են հիշում։ Այդպես էլ կա։ Պատրաստման այս եղանակը Բալիի ամենահին ավանդույթներից մեկն է։ Այն փոխանցվել է հորից որդուն եւ եկել հասել է մեր օրեր։ Իհարկե, այս ընթացքում փոխվել է շատ բան։ Մարդիկ սկսել են համեմել խոզը, պատել այն տեղական համեմունքներով, խորովելու հարմարավետություններ են ստեղծվել եւ մեխանիզմներ են մշակվել։ Բայց հիմնական գաղափարը նույնն է մնացել՝ փայտից կրակի վրա խորովել ու անել ամեն բան, որ այն հնարավորինս համեղ ու հյութեղ ստացվի։
Ես վերջապես այդ վայրում եմ, որտեղ պատրաստում են համեղ խոզերին, իհարկե այստեղ կենդանի խոզերն են, առաջին փուլը մենք չենք նկարահանի, բոլորը հասկանում են ինչ է տեղի ունենում, մենք դրանից հետո ինչ է տեղի ունենում եւ ինչպես են սկսում պատրաստել այդ խոզերին, այդ փուլից սկսած կնկարահանենք։ Իմ կողքին է Դոուդոն, ողջույն։ Ողջույն։ I'm Վարդան։ Ես Դոուդոն եմ։ Իդեպ ուզում եմ նշել, որ նա այս տարածքի տնօրենն է եւ հենց նա էլ մեզ ցույց կտա ու կբացատրի ինչպես են խոզը այստեղ պատրաստում։ Ես գիտեմ այս վայրը բավական հայտնի է եւ շատ աշխարհի ժամանող զբոսաշրջիկներ եւ տեղի բնակիչներ սիրում են գալ եւ այստեղ ձեր ռեստորանում համեղ ուտել։ Կասեք ինչու՞ է գաղտնիքը։ Ճիշտ եք, մեր ռեստորանը շատ հայտնի է ինչպես տեղաբնիկների ու առհասարակ ինդոնեզացիների շրջանում, այնպես էլ զբոսաշրջիկների կողմից է սիրված։ Իրականում գլխավոր պատճառը երևի իսկապես շատ համեղ ճաշացանկն է։ Առհասարակ մարդիկ Բալի են գալիս իրենց երազանքի հետևից։ Աշխարհի բոլոր անկյուններից Բալի ժամանող հյուրեր ունենք։ Երբ ասում են, որ Բալին դրախտ է երկրի վրա, չեն չափազանցնում։ Դե ամեն զբոսաշրջիկ էլ գալիս ու փորձում է բացահայտել նախ կղզին իր բոլոր գեղեցիկ անկյուններով, հետո արդեն անցնում համեղ հատվածին, խոհանոցին։ Այսպես մեր ռեստորանի մասին տեղեկությունները մեկից մյուսին են անցնում։ Մեր ռեստորանի ամենամեծ գրավականներից մեկն այն է, որ մենք ինքներս ենք բուծում խոզերին ու լավ գիտենք, թե ինչ մսամթերքով ենք պատրաստում ուտեստները։ Դրանք առաջին թարմության են, հետևաբար անկրկնելի համեղ են։ Դե իսկ առանց ավելորդ համեստության ասեմ նաև, որ մեր ավանդական բաբի գուլին ուտեստը ամենահամեղը հենց մեր ռեստորանում են պատրաստում։ Իսկ այս բիզնեսը ձեզ է հասել սերնդեսերուն, թե դուք ինքներդ եք ստեղծել այն։ Շատ ճիշտ հարց տվեցիք։ Այս բիզնեսը հիմնադրել է հայրս դեռ 17 տարի առաջ։ Հիմա նա արդեն հիմնականում որպես հոբի է վերաբերվում սրան, իսկ ես արդեն շարունակում եմ նրա գործը հավատարիմ մնալով բոլոր ավանդույթներին, անելով ամեն բան, որ նրանից ստացած բիզնեսը միայն աճի, ծաղկի ու բարգավաճի։ Ես էլ այն անպայման կփոխանցեմ իմ տղաներին։ Նա իհարկե ընդամենը մի քանի խոզով է սկսել այս բիզնեսը, ուներ 4 խոզ ու մի քանի սեղան։ Ռեստորանի մասին խոսելն անգամ ծիծաղելի է, բայց ընթացքում նա անընդհատ աշխատել է ու բիզնեսն էլ մեծացել է։ Հիմնադրումից ընդամենը 2 տարի հետո նա արդեն քառապատկել է խոզերի քանակն ու այսպես շարունակ։ Մեր ֆերման այն վայրն է, որտեղից բաբի գուլինի համար միշտ խոզ էին տանում։ Տարիներ շարունակ մենք խոզաբուծությամբ ենք զբաղվել։ Հետո մի օր, երբ ես արդեն մեծ էի, մտածեցի, որ եթե մեզանից բաբի գուլինգի համար խոզ են տանում, կարող ենք մենք ինքներս էլ այն պատրաստել հենց տեղում։ Հիմա շատ գոհ եմ, որ առանց վարանելու բացեցի իմ սեփական ռեստորանը։ Ասում են, ռիսկը գործի կեսն է։ Սա իսկապես ճիշտ ասացվածք է։ Լավ, առաջարկում եմ անցնենք այն կողմ, որտեղ առաջին փուլը մենք չենք նկարանի եւ տեսնենք ինչպես են այստեղ Բալիում պատրաստում այս համեղ կենդանուն։ Գնանք այն կողմ։ Այո։ Ես հիմա նստած տեղի սրճարաններից մեկում պլանավորում եմ հաջորդ երկրի նկարահանումները։ Ուստի ուզում եմ հասկանալ ուր եմ մեկնելու մի քանի օր հետո եւ իհարկե գնում ավիատոմսեր օնլայն տարբերակով։ Սիրելի հեռուստադիտողներ, յուրաքանչյուրիդ խորհուրդ եմ տալիս օնլայն գնումներ կատարել միմիայն American Express քարտով։ Չէ՞ որ այս քարտը ապահովագրված է զեղծարարությունից։ Ուստի սա լավագույն տարբերակն է օնլայն գնումների համար։ Ինչն էլ հենց հիմա անում եմ։ Հիմա սկսում ենք պատրաստել Բալիի խոհանոցի ամենահայտնի ուտեստը՝ բաբի գուլինգ։ Մաքրելուց հետո այն խորովում ենք կրակի վրա։ Հենց այսպես նա կխորովվի բոլոր կողմերից, բայց իհարկե մինչև այդ լցոնում ենք հատուկ մի խառնուրդով։ Միանգամից զգուշացնեմ, որ սա շատ կծու խառնուրդ է։ Օրինակ կոնկրետ այս խառնուրդի մեջ կա քրքում, մի քիչ աղ, կիտրոնի հյութ, պարտադիր չիլի պղպեղ, անգամ մեխակի փոշի ու կորիանդր, այսինքն համեմի սերմ։ Այս բոլոր բաղադրիչները մի լավ հարում ենք, որ ահա այսպիսի խյուս ստանան։ Հետո դրանով լցոնում ենք խոզը։ Բնականաբար խոզի վրա շատ մեծ անցք անել պետք չէ, որ լցոնը խորովելու ընթացքում չթափվի հանկարծ։ Բայց երևի պատկերացրիք, չէ՞ որ խորովելու ամբողջ ընթացքում բոլոր այս համերը միախառնվելու են եւ անցնելու են մսի մեջ։ Հետո ուտելիս դուք կզգաք նշածս բոլոր բաղադրիչների համերը։ Հիմա զգուշորեն արդեն լցոնենք խոզը։
Կասեք ինձ խնդրում եմ ամեն օր քանի խոզ են այստեղ պատրաստում։ Քանակն իհարկե մի քանի գործոնից է կախված։ Օր է լինում, որ մոտ 15 խոզ ենք պատրաստում։ Դա կախված է նախ այցելուների ու պատվերների թվից։ Հետո բացի դա սա մեր ավանդական ուտեստն է, որը պատրաստում ենք տարբեր միջոցառումների, փառատոների ու ծիսակարգերի ժամանակ։ Իսկ ծիսակարգերի պակաս բալիում չկա հաստատ։ Այդ է պատճառը, որ մենք շաբաթական միջինում մոտ մի 100 խոզ հաստատ պատրաստում ենք։ Բաբի գուլինգը հայտնի ուտեստ է։ Գրեթե բոլոր զբոսաշրջիկները անպայման գալիս են բաբի գուլինգ ուտելու։ Ինչ է հիմա տեղի ունենում։ Հիմա կարելու ենք ստամոքսը, որովհետև խորովելու ընթացքում խոզն անընդհատ պտտելու են, ու դրա միջի պարունակությունը կթափվի, եթե չփակենք այս անցքը։ Երևի գիտես, չէ՞, որ ուտեստի անունը բառացիորեն եթե թարգմանենք, կստացվի պտտվող խոզուկ։ Հետևաբար պետք է լավ փակենք այս բացվածքը։ Հիմա գիտեք, երևի թե հեռուստադիտողներին ամենահետաքրքրող հարցերից մեկը, ինչ արժե պատրաստի վիճակում այս խոզը այստեղ։ Դե հիմա մեծ բացահայտում արած չեմ լինի, եթե ասեմ, որ խոզի արժեքը ուղիղ համեմատական է լինելու նրա քաշին ու չափին։ Այսինքն, որքան մեծ է խոզը, այնքան շատ միս է կշռում։ Հետևաբար նույնքան բարձր է գինը։ Հիմա օրինակ, մեր այս խոզը մոտ մի 25 կիլոգրամ է կշռում, այսինքն կլինի մոտավորապես 1.5 միլիոն ռուպի, որը դոլարով կարժենա $150։ Որքան մեծ է խոզը, այնքան թանկ է գինը։ Ինձ թվում է, պարզ բացատրեցի։ Այև արժեքը արդեն համեմատեք ինքներդ, մեզ մոտ է ավելի մատչելի, թե այստեղ բալի կղզում։ Լավ, հասկանամ ինչ է հետո տեղի ունենում։ Հիմա երբ խոզն արդեն լցոնված է, ստամոքսը կարված է, մեզ մնում է այն պատել հատուկ մի խառնուրդով, այսինքն սոուսով ու արդեն խորովել։ Այս խառնուրդը կոկոսի կաթի ու կոկա-կոլայի միքս է։ Մի զարմացիր։ Կոկա-կոլան հնարավորություն է տալիս ապահովել այն ախորժալի գույնը, որ կտեսնես վերջում։ Կհամաձայնեք յուրահատուկ կերպ են, չէ՞, պատրաստում այստեղ խոզը եւ մինչ այստեղ գալը մեկնաբանություններում կարդացել եմ, որ այն իրոք շատ համեղ է։ Իհարկե րոպեներ հետո կհայտնվեմ, ինչպես նշեցի, ռեստորանում եւ կհամտեսեմ ու ինքս կհասկանամ համեղ է թե ոչ, բայց մեկնաբանությունները բավական պոզիտիվ են եւ բավականին լավը։ Ահա, այս փուլն էլ անցանք, ինչ ենք անում հետո։ Մնաց ամենաերկար ու վերջին հատվածը։ Հիմա պետք է զինվենք համբերությամբ, որովհետև խոզը տապակելու ու խորովելու համար մոտ 2.5-ից 3 ժամ է հարկավոր։ Այն պետք է մանրակրկիտ եփել։ Ահա, գիտեք, ես ուշադիր հետևում եմ այս կողմում աշխատող մարդուն եւ տեսա, որ կրակը մեկ թույլ է, մեկ ուժեղ, ինչի հետ է դա կապված։ Այո, ճիշտ եք նկատել։ Նա այդպես է անում։ Բանն այն է, որ կրակը անընդհատ պետք է բորբոքել ու թուլացնել։ Սկզբում, երբ խոզը տեղափոխում ենք կրակի վրա, այն պետք է ուժեղ կրակով սկսել խորովել, որ միանգամից սկսի խորովման գործընթացը ամբողջությամբ։ Բայց նաև պետք է հետո թուլացնենք, որովհետև ուժեղ կրակը այրում է կաշին։ Այրելը որն է։ Մոխրացնում է ու դառնահամ է տարածվում մսի ու կաշվի մեջ։ Ուտել չի ստացվի։ Դրա համար, երբ առաջին մի քանի վայրկյանը ուժեղ կրակով խորովելու ենք, հետո պետք է իջեցնենք կրակը։ Ասենք 200 աստիճանից դարձնենք 140, որ միսը սկսի դանդաղ խորովվել։ Այս դեպքում այն չի մոխրանա ու շատ համեղ կլինի։ Դրա համար անընդհատ պետք է հետևենք կրակին ու կարգավորենք այն։ Ահա, լավ, ես կխնդրեմ մինչ խոզին տեղափոխենք կրակի վրա, անցնենք այս կողմ, ինչ շատ հետաքրքիր է, այստեղ ինչ են պատրաստում։ Սա նրբերշիկ է։ Ինչպես տեսնում ես, երկու տեսակի նրբերշիկ է այստեղ՝ դեղին եւ սև։ Սա եւս մենք ենք պատրաստում։ Գույների տարբերությունը բաղադրիչներից է կախված։ Դեղին տարբերակում մսի հետ խառնում ենք ձու եւ այն նույն խյուսից, որով լցոնել ենք խոզը։ Իսկ սևը պատրաստված է մսից, խոզի լյարդից ու բրնձի ծաղկից։ Առհասարակ մենք միայն բնական մթերքներ ենք օգտագործում։ Շատ լավ, դե հիմա արդեն խոզին տեղափոխենք այս կողմ, որից հետո սպասելու ենք 2.5 ժամ եւ հնարավորություն կլինի այն համտեսելու։
Ես գիտես ուզում եմ հասկանալ դժվար է քո աշխատանքը թե ոչ։ Կարող եմ պտտել։ Կարող ես։ Ձեզանից շատերին կարող է թվալ, որ այս աշխատանքը բավական հեշտ է, բայց իրականում ոչ։ Հարցը այստեղ խոզին պտտելու մեջ չէ, այլ ուղղակի պետք է լինել շատ ուշադիր եւ հասկանալ, երբ կրակը ավելի ուժեղացնել կամ երբ թուլացնել, որպեսզի ի վերջո խոզը լինի բավական համեղ եւ դուր գա բոլոր հյուրերին։ Դե քանի որ շոկ է, խոզն է պատրաստվում է, ես առաջարկում եմ մենք հիմա միասին վայելենք Royal Armenia-ի սառը թեյը։ Այն հիանալի է։ Շնորհակալ եմ։ Դե շնորհակալ եմ ձեզ, thank you so much, անչափ շնորհակալ եմ, գիտեմ շատ զբաղված եք, բայց մեր հաղորդման այստեղ ոչ ոք չի մերժում, նրանք սիրով համաձայնում են նկարանվել ծրագրում, քանի որ այս ամենը պետք է ներկայացնենք ձեզ սիրելի հեռուստադիտողներ։ Ես շտապ եմ ռեստորան, ձեզ մաղթում եմ լավ օր, եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնում ընդունելության համար։ Thank you again։ Ես եմ շնորհակալ։ Հաճելի էր ծանոթանալ։ Քանի որ այս ուտեստն իսկապես շատ հայտնի է Բալիում եւ բազմաթիվ զբոսաշրջիկներ այստեղ են գալիս խորոված խոզ համտեսելու, այնտեղ է գտել նաեւ փողոցային սննդի կետերում եւ ֆասթ ֆուդում։ Խոզով պատրաստած ուտեստները տարբեր են ու համեղ։ Խոզը մատուցում են բանջարեղենով, ծովամթերքով ու ամենակարևորը բրնձով։ Բրինձն այս կողմերում առանձին պատմություն է։ Այն խոզի մսից հետո երկրորդ գլխավոր մթերքն է։ Այստեղ անգամ բրնձի աստվածուհի կա, ում նվիրված են տաճարներ։ Բայց բրնձի մասին խոսենք մի փոքր ավելի ուշ։ Բալիի խոհանոցը չես կարող պատկերացնել նաև առանց շալոտ սոխի, սխտորի, քուրքումայի, կոճապղպեղի եւ արմավենու շաքարի։ Եթե խոհանոցի սիրահար եք ու մի քիչ գոնե գլուխ հանում եք համեմունքներից, ինքներդ էլ արդեն հասկացաք, որ Բալին համերի ու բույրերի թագավորություն է, որն ուղղակի անտարբեր չի թողնի ոչ մեկին։ Բալիի խոհանոցային բազմազանությունը նույնքան վառ է ու տպավորիչ, որքան այստեղի բնությունն ու լողափային տեսարանները։ Ուտելիքում կարող ես հանդիպել աշխարհի բոլոր գույներն ու երանգները, որոնք հաճելիորեն շոյում են ոչ միայն համային զգայարանները, այլև աչքերը։ Բալիի ուտելիքը վառ էմոցիաների իսկական աղբյուր է։ Ու հասածս հավասարապես ճշմարիտ է, ինչպես փողոցի ուտելիք, այնպես էլ ռեստորանների մենյուների դեպքում։ Դե ես վերջապես արդեն ռեստորանում եմ, որտեղ էլ պետք է համտեսեմ այն ամենը, ինչ պատրաստում են հենց հիմա ինձանից ձախ կողմում, սակայն մինչ դա իհարկե կա հնարավորություն, կա ազատ ժամանակ վայելելու իմ սիրելի Արմենիա կարմիր անապակ գինին այստեղ Բալի կղզում։ Բարև ձեզ, ահա եւ ձեր պատվերը։ Այս ամենը ինձ, շնորհակալ եմ, դե սկզբում իհարկե բրինձ, առանց բրինձ այստեղ չի լինում։ Վաու։ Շնորհակալ եմ շատ։ Վաու, ես այսքան չեմ կարող ուտել իհարկե, բայց փորձել պետք է։ Thank you։ Դե ինքներդ եք տեսնում ինչեր են պատրաստում այստեղ այս ռեստորանում եւ վստահ եմ ամեն բան լինելու է շատ համեղ։
ամեն բան, նախ սա եւս հետաքրքիր է։ Իսկապես որ 10-ից ավել տարբեր համեմունքների համեր են գալիս, կծում, մի փոքր քաղցր, քիչ թթու, շատ համեղ է, ամեն բան։ Իդեպ այստեղ աղցան կա եւս, որը բանջարեղենից է պատրաստված, սա Բալիի ամենահայտնի աղցաններից մեկն է։ Խոսքեր չկա, ամեն բան շատ համեղ է, վստահ եմ այն դեռ ինչ չհասցրեցի, փորձել եւս շատ համեղ է լինելու։ Հիմա հասկանում եմ ինչու այս վայրը այդքան հայտնի ոչ միայն Ինդոնեզիայի բնակիչների համար, այլ առհասարակ բոլոր զբոսաշրջիկների համար, որոնք այցելում են այստեղ Բալի։ Եթե լինեք այս կղզում, չմոռանաք այցելել այս ռեստորան, որովհետեւ վստահ եմ շատ ձեզ դուր է գալու։ Դե ինձ բարի ախորժակ, իսկ ձեզ հետ կհանդիպեմ մի քանի րոպե հետո։ Ահա, ես հիմա վճարեմ American Express քարտով։ Առասարակ յուրաքանչյուր երկրում, յուրաքանչյուր վայրում վճարումները կատարում են միմիայն American Express քարտով։ Ձեր քարտը, պարոն։ Շնորհակալ եմ շատ։ Շատ չեմ շտապում, ունեմ մոտ 30 րոպե ազատ ժամանակ, կարող եմ նստել, վայելել այս ճաշատեսակները այս ռեստորանում, հետո շարունակեմ ծանոթությունս Բալի կղզու հետ։ Դե գալ այստեղ Բալի եւ չտեսնել ինչպես են բրինձը մշակում, իհարկե սխալ կլինի։ Այստեղ ամեն քայլափոխին կարող ես տեսնել նման բրնձի պլանտացիաներ։ Ուստի դրանցից մեկում էլ հենց հիմա գտնվում եմ, որպեսզի տեսնեմ ինչ փուլեր է անցնում բրինձը, մինչ հայտնվելը մեր սեղաններին։ Բալիի բրնձի դաշտերը այս կողմերի հիմնական տեսարժան վայրերն են։ Թեև առաջին հայացքից ասածս կարող է մի քիչ տարօրինակ թվալ, բայց վստահեցնում եմ, որ չեմ չափազանցնում։ Լինել Բալիում ու չտեսնել բրնձի դաշտերը նույնն է ինչ լինել օրինակ Փարիզում ու չտեսնել Էյֆելյան աշտարակը, կամ մեկնել Եգիպտոս ու գոնե մեկ անգամ չտեսնել բուրգերը։ Դրանք իսկապես գեղեցիկ ու յուրօրինակ երևույթներ են, որոնց մի մասը հենց բնությունն է ստեղծել, իսկ մյուս մասն էլ մարդիկ են առանձնացրել։ Դրանք անծայրածիր են։ Այստեղ կան դաշտեր, որոնք ձգվում են հազարավոր հեկտարներով, ու ֆիզիկապես ուղղակի հնարավոր չէ դրանց մի ծայրից մյուսը հասնել։ Բրինձն այս կողմերում ամենատարածված մշակվող բույսն է, ու ինչպես արդեն նշել էի, Բալի ու առհասարակ ինդոնեզիական խոհանոցի հիմնական մթերքներից մեկը։ Բալիի տարածքում կան դաշտեր, որոնք գրեթե 1000 տարեկան են։ Այս դաշտերից շատերը գտնվում են ՅՈՒՆԵՍԿՕ-ի հսկողության տակ եւ համարվում են մշակութային ժառանգություն։ Դրանք իսկապես գեղեցիկ են, հատկապես երբ տեսնում ես վերևից։ Ինչպիսի հստակ բաժանումներ։ Կարծես աչքիդ առաջ կանաչ քարտեզ լինի, որը չգիտես էլ թե ով է այսքան ճշգրիտ գծագրել։ Բալիի տարածքում կան դաշտեր, որոնք նախատեսված են հատուկ զբոսաշրջիկների այցելությունների համար։ Կան նաև այնպիսիք, որտեղ մարդիկ օր ու գիշեր աշխատում են, որովհետև սա նրանց ապրուստի հիմնական միջոցն է։ Տարվա մեջ 2-ից 3 անգամ բերք են հավաքում։ Բերքահավաքից անմիջապես հետո էլ սկսում են նոր աշխատանքներ։ Այսինքն այստեղ մարդիկ կլոր տարի բրինձ մշակելով են զբաղված։
Անչափ հաճելի է վայելել Արմենիա կիսաչոր շամպայնը, հետևել երեկոյան քաղաքին, տեսնել ինչպես են մարդիկ աշխատանքից վերադառնում տուն, իսկ ես այդ ընթացքում արդեն իսկ հանգստանում եմ։ Ուրախ եմ, որ այստեղ այս ճանապարհորդության ընթացքում Արմենիա կիսաչոր շամպայնը ինձ հետ է եւ կա հնարավորություն այն այս պահին վայելելու։ Տեղի բնակիչներից մեկին եմ տեսնում, իդեպ բավական դժվար է քայլելը։ Բարև, ողջույն։ Դժվար է այդ կողմ գալ, համեցեք ես կողմ խնդրում եմ, ուզում եմ շփվել ձեզ հետ։ Ողջույն։ Ես Վարդանն եմ Հայաստանից։ What is your name? Ես Նյոմանն եմ։ Նյոման, ահա։ Նյոման, ճիշտ ասած առաջին անգամ չի, որ գտնվում եմ բրնձի պլանտացիայում։ Ես Վիետնամում մի քանի տարի առաջ եւս եղել եմ ճանապարհորդությունների ընթացքում, հետաքրքիր էր շատ հետևել, այնպես որ քիչ թե շատ ծանոթ եմ ինչպես է բրինձը մշակում, բայց կասեք նախ հիմա այստեղ Բալիում սեզոն է բրինձի աճեցման թե ոչ։ Այո, Բալիում կարելի ասել գրեթե միշտ բրինձ աճեցնելու սեզոն է։ Իսկ սա ինչ է, կասեք ինչ եք հենց հիմա անում, ես ուզում եմ հեռուստադիտողներին այսպես ցույց տալ։ Սա ինչ է։ Սա պարարտանյութ է։ Սրանով սնում ենք հողն ու դաշտերը, որ միջատներն ու վնասատուները բերքը հանկարծ չվնասեն։ Պարզ է։ Լավ, կասեք ինչ բրինձ եք այստեղ աճեցնում, միայն սպիտակ թե սև բրինձ եւս այստեղ Բալիում պլանտացիաներում կարելի է գտնել։ Ունենք սև, դեղին եւ սպիտակ բրինձ։ Աճեցնելու ու մշակման գործընթացը նույնն է, բրնձի բոլոր տեսակների համար։ Պարզապես դրանք ամեն մեկն ունեն իրենց հատվածները, որ մեզ համար հավաքելու ժամանակ հեշտ լինի։ Իսկ ասեք բրնձի մշակմամբ թե արտահանմամբ, այսպես հարցս հա ուղեմ, Վիետնամն է ավելի առաջ ձեզանից, թե ամեն դեպքում Ինդոնեզիայում ամենաշատ բրինձն է եւ ամենաշատն են արտահանում այլ երկրներ։ Տալիս եք այն հարցերը, որոնք միշտ կռվի պատճառ են դառնում։ Ամենալավը մերն է։ Իսկ այս ժեշտերը այս դեպքում կասեք ինչի համար եք այստեղ կախում։ Բրինձը թռչունների համար ամենահամեղ ու անվճար ուտելիքն է։ Պատկերացնում ես, չէ՞ ինչքան են հարձակվում մեր դաշտերի վրա։ Մենք էլ հո ամբողջ օրն այստեղ չենք, որ հետևենք։ Դրա համար էլ կախում ենք սրանք։ Քամին բաց դաշտերում անընդհատ փչում է, շեղկ ու դղկանում։ Ու փախնում են թռչունները։ Նրանք փախչում են, մեր բերքն էլ փրկվում է։ Լավ, իսկ դուք ամբողջ օրը բրինձ ուտում եք, ես գիտեմ տեղի բնակիչների համար յուրաքանչյուր օրը սկսում եւ ավարտվում է բրնձով։ Այո, նախաճաշին, ճաշին, ընթրիքին անպայման սեղանին պետքա բրինձ լինի։ Ամեն օր բրինձ եք, չէ՞ ուտում։ Հա, բա ոնց չենք ուտում։ Միշտ ու անընդհատ։ Բրինձը մեզ համար նույնն է, ինչ քեզ համար հացը։ Հասկացա։ Լավ, ցավոք ձեզ օգնել չեմ կարող, որովհետև չգիտեմ ինչ է պետք անել եւ հետո օրը ավարտվում է։ Ես ուզում եմ որպեսզի դուք մի քանի րոպե հանգստանաք եւ մենք միասին այստեղ կարող ենք սուրճ վայելել, որից հետո ես կհեռանամ, դուք կարող եք շարունակել աշխատել այս պլանտացիայում։ Այո, չես կարողանա օգնել ինձ, բայց սուրճից չեմ հրաժարվի։ Գնանք վայելենք։ Just because we have different views on the way things ought to be, I can't see waiting to lose it with you, so I'm just gonna be me. 'Cause misery loves company. Ինչ համեղ է։ Սիրեցի այս սուրճը։ Misery loves company. Դե ինչ, այսօր այսքանը շնորհակալ եմ, որ դիտում եք, իմ ճանապարհորդությունները շարունակվում են, փնտրեք ինձ նաև իմ Instagram-յան եւ Facebook-յան էջերում, իսկ այս ծրագիրը կարող եք դիտել իմ YouTube-յան էջում առայժմ։ Հաջորդ ծրագրում ես նորից հայտնվելու եմ Վիետնամի մայրաքաղաք Հանոյում, որտեղ դեռ համտեսելու ու բացահայտելու շատ բաներ ունեմ։ Դե հիմա պատկերացրեք, սև հավի ջուտ անհասկանալի մետաղե տարայի մեջ։
Չպատկերացրեցիք, չէ՞։ Իսկ ես ոչ միայն պատկերացնելու եմ, այլ նաև ուտելու եմ այդ սև տհաճ տեսքով հավիճուտը։ Համի մասին կխոսենք հաջորդ ծրագրում։